Կուրաշքն ամենուր ուղերձների շարք։ Իրական խաղաղությունը գալիս է այն ժամանակ, երբ թույլ ենք տալիս, որ Աստված գործի։ Սիրելի բարեկամ, առաջարկում եմ վերհիշել Տեր Հիսուսի հետևյալ խոսքերը. «Ինձ մոտ եկեք, բոլոր հոգնածներ ու բեռնավորվածներ, և ես հանգիստ կտամ ձեզ. Իմ լուծը ձեզ վրա վերցրեք և ինձնից սովորեք, որովհետև ես հեզ եմ ու սրտով խոնար, և ձեր հոգիներին հանգստություն կգտնեք»։ Մատթեոսի ավետարան 11-րդ գլուխ 28-29 խոսքեր։ Մեր Աստված աննկարագրելիորեն առատաձեռն է, նա ողորմած է ու ներող, նա անգամ իր միածին որդու կյանքն է զոհել հանուն մեր փրկության։ Խաչի վրա Տեր Հիսուսն ասաց. «Կատարված է»։ Տես Հովհաննեսի ավետարան 19-րդ գլուխ 33-րդ խոսքը։ «Ինչպիսի պնդում»։ Նա իրագործել էր ամեն բան, ինչը երկրի վրա պետք է աներ։ Նա կրեց իմ և քո բեռները, ցավը, մեղքերը, տառապանքը, հիվանդությունները։ Նա իմ և քո մեջ վերականգնեց մեր երկնային հոր հետ հարաբերություն հաստատելու արտոնությունն ու հնարավորությունը։ Նա իմ և քո մեջ վերականգնեց հույսի ոսկլտացող ճրակները։ Ահա թե ինչ է ասում Դավիթ թագավորը 23-րդ Սաղմոսի 2-րդ խոսքում. «Նա կանաչ մարգագետիններում է պարկեսնում ինձ և հանդարտ ջրերի մոտ է տանում ինձ»։ Քո խաղաղությունը գաղված է Տեր Աստծու ուղորդումը լսելուց։ Եթե միայն լսես, թե դեպի ուր է նա քեզ առաջնորդում, նա կարող է ուղորդել իր զավակներին այնտեղ, որտեղ մեր հոգիներն ու մարմինները հանգիստ կգտնեն։ Այո, հանգիստն ու խաղաղությունը, մեր իրական երջանկությունը Տեր Հիսուսի, մեր բարի Հովվի հետ մտերմության մեջ է։ Իրական խաղաղությունը գալիս է այն ժամանակ, երբ թույլ ենք տալիս, որ Աստված գործի մեր կյանքում։ Աստծո համար թանկ ու սիրելի զավակ, եթե դեմ չես, ապա կարող ենք հենց հիմա միասին աղոթել այն ամենի համար, ինչը բեռի պես ծանրացել է քո ուսերին։ Եկ աղոթենք միասին այս աղոթքով. Տեր Հիսուս, շնորհակալ եմ միշտ կողքիս լինելու համար և իմ մասին հոգ տանելու համար։ Շնորհակալ եմ քո ամենօրյա հոգատար ու ողորմած ներկայության համար։ Ահա այն իրավիճակը, որի միջով ես անցնում եմ։ Ես այս խնդրի լուծումն ամբողջովին վստահում եմ քեզ։ Ես ինքս միայնակ ոչինչ չեմ կարողանել այս իրավիճակը շտկելու համար։ Տեր, ես հույսս քեզ վրա եմ դրել և իմ հոգսը հանձնում եմ քեզ մեծ հավատով, որ դու ինձ հանգիստ ու խաղաղություն ես պարգևելու։ Ուզում եմ լսել քո խորհուրդները և գնալ այն ուղղությամբ, որով դու ինձ կառաջնորդես։ Շնորհակալ եմ օգնության ու հույսի համար և այս դժվարին պահերին իմ կյանքում գործելու համար։ Աղոթում եմ քո Սուրբ անունով։ Ամեն։ Հիշիր, որ դու Աստծո հրաշքն ես և Աստված սիրում է քեզ։ Շնորհակալ եմ, որ դու կաս սիրով և աղոթքով Արման Մանուկյան։